Ողջույն, Real Politics-ն է եթերում եւ այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք քաղաքագետ Նվարդ Մանասյանին։ Նվարդ Մանասյան, կրթության կառավարման մասնագետ, ծնվել է 1973 թվականին Երևանում։ 1990-ից 1995 թվականներին սովորել է Հայաստանի Պետական Ճարտարագիտական Համալսարանի Կիբեռնետիկայի ֆակուլտետում։ Մագիստրոսական ուսումը շարունակել է Հայաստանի Ամերիկյան Համալսարանի Քաղաքագիտության դպրոցում, ապա երկրորդ մագիստրոսական կոչումը ստացել ԱՄՆ Ցինցինատիի Համալսարանի Պլանավորման դպրոցում, մասնագիտանալով Հանրային Քաղաքականության և Տնտեսական Զարգացման ոլորտում։ 2000 թվականին աշխատել է Հայաստանի Հանրապետության Կրթության և Գիտության Նախարարությունում որպես առաջատար մասնագետ, ապա նախարարի օգնական, որից հետո աշխատել է Համաշխարհային Բանկում որպես կրթական ծրագրերի խորհրդատու, այնուհետև վերադարձել է Հայաստանի Հանրապետության Կրթության և Գիտության Նախարարություն և գործել որպես նախարարի խորհրդական։ 2007 թվականից հանդիսանում է Հայ Կրթական Հիմնարկության Կրթաթոշակային Ծրագրի Կառավարման խորհրդի անդամ։ Երևանի Վալերի Բրյուսովի անվան Պետական Լեզվաբանական Համալսարանի հայցորդ է։ Բարև ձեզ, Նվարդ։ Բարև ձեզ։ Մենք արդեն առարկայական փուլ ենք մտել նախընտրական այն շրջանի, որի մասին անընդհատ խոսվում էր վերջին ամիսներին, և բնականաբար արդեն կարող ենք շոշափել, տեսնել, ընկալել, մեր մտապատկերում ուրվագծել այն, ինչ սպասվում է մեզ մայիսի 6-ից հետո։ Ի վերջո, այն իշխանությունը, որը ձևավորվելու է այս ընտրությունների արդյունքում, և այն կանխատեսումներն ու խոստումները, որ հիմնական շարժող ուժը քաղաքական, այսպես տարբեր հոսանքներ փորձում էին ներարկել հասարակության մեջ, մենք հիմա տեսնում ենք արդյոք դա այդպես է, այն ցուցակներով, այն անհատներով, որոնք ներկայացված են այս ընտրություններում համամասնական և մեծամասնական ընտրակարգերով, և մեծ հաշվով նաև այս դրությամբ, այսօրվա դրությամբ մենք կարող ենք նաև գնահատել, թե որքանով առկա է ընդհանրապես քաղաքական կամք իրավիճակ փոխելու, թե որքանով ընդհանրապես իշխանությունն ընդունակ է այդ փոփոխություններին գնալու, որի մասին մենք այսքան նաև խոսում ու սպասում էինք։ Այդ ձեր գնահատականը, առաջին տպավորությունը։ Երկու հարթությամբ նայելու ինձ համար անհրաժեշտությունը եղավ։ Մեկը իշխանական և այս վերջին գործընթացները, որոնք շատ մեծ արձագանք ունեցան մամուլում, մասնավորապես երկու շատ տարօրինակ իրադարձություններ ինձ համար, որոնք հայտորոշիչ դեր ունեցան։ Մեկը 250 հոգանոց օրինակ ցանկ ունենալը, որովհետև քաղաքական պրոցեսներում պրագմատիզմը միշտ առաջնային է, և այն պայմանավորված է տարբեր մարմիններ ու քաղաքական պրոցեսների գործառնությամբ ու արդյունավետությամբ, և դա ցույց էր տալիս, որ մեզ մոտ քաղաքական պրոցեսներն ենքան անարդյունավետ են դարձել, որովհետև դրանք հրման կետից պոկվել են, այսինքն անկախացել են, և այդ հրման կետը ստեղծան մարդիկ են, մենք մեր ներքին արժեքային հարցադրումներով կամ արժեքային այդ հաստատումներով դրանց բացակայությամբ որպես քաղաքացիներ, փաստորեն հաճախորդի նման ինչ-որ հավաքականություն ենք մեծամասամբ հասցրել ենք նրան, որ քաղաքական կուսակցությունը ինքնախաբեության, ինքնակորստի մեջ է հայտնվել, և ներքին հավասարակշռությունների մեջ հանգել է նրան, որ 250 հոգանոց ցանկ ունի, որի անհրաժեշտությունը չկա, որովհետև մեր խորհրդանում 131 տեղ կա ընդհանուր առմամբ։ Դա մեկը, հետաքրքիր հայտը ինչ է նշանակում հասարակության համար։ Այն, որ սա իմ թիմն է, թե այն, որ ես կարող եմ 250 հոգանոց անցողիկ ինչ ունենալ։ Միգուցե սպեկուլյատիվ եմ ասում, բայց կարծում եմ, որ երևի թե եթե ներքին հայացքով նայելիս լինեի, կմտածեի, որ անելանելության արդյունք ու արձագանք ու ճիչ դրան նմանող մի բան էր 250 հոգանոց իշխողները, թե բարգավաճը և թե օրինաց երկիրը, եւս 131 անցնող ցուցակներ են ներկայացրել։ Տարիների ընթացքում իշխանության մեջ լինելով և չունենալով ակտիվ լեգիտիմացված կապ հանրության հետ, որը գիտակցում է ինչ է նշանակում քաղաքականություն, և դա եղկելի չի համարում, և հասկանում է, որ ինքը ունի գործառույթ մասնակցելու քաղաքականությանը որպես սուբյեկտ, չի եղել, և դրա բացակայության պայմաններում, այսինքն որոշակի հիերարխիայի պայմաններում ունենք ինչ-որ առումով միջնադարյան մոտարկման ենթարկված համակարգ, որտեղ
ներքին պայմանավորվածություններ են, այսինքն մարդիկ տարբեր տեսակի ծառայություններ մատուցած, հիմա դրա հատուցումը պահանջող։ Եվ այդ հատուցման այդ ճարպը ավելորդ այնքան է կուտակվել, որ մենք անցնում ենք 131 հոգանոց շեմը, խելամիտ շեմը, այսինքն անհրաժեշտը։ Եվ դա կարծում եմ, որ լուրջ հիվանդություն է, եւ այս առումով շատ եմ համաձայն, որ տարբեր քաղաքական գործիչներ ու վերլուծաբաններ ասում են, որ այս ընտրությունները լինելու են հանգուցալուծող, իրավիճակ փոխող եւ շատ կարեւոր են լինելու նոր, դրանք նոր Հայաստանը չեն բերի այս պահին, բայց նոր Հայաստանի իրականության նախահողը պատրաստելու։ Ուժերի վերադասավորման, ուժերի վերադասավորվածության, իսկապես սպեկուլյատիվ ենթադրության, բայց կարծում եմ ԲՀԿ-ի լուրջ հայտը, չնայած որ էլի այդ նույն հայտորոշմամբ ընդեղ էլ ներքին պայմանավորվածությունները բնականաբար շատ են, բայց շատ առումներով ավելի թարմ կամ թարմ համեմատած հին եւ մեծամասնական իշխանական ուժի, այս ուժը ավելի թարմ է եւ երկրորդ օրինակ հորիզոնականում ունի մարդ, որը այն խնդիրները, որոնք իրենք բարձացրին իրենց համագումարում, կոլապսի հասնող տնտեսություն, երկիր, ազգային անվտանգության սպառնացող իրավիճակ նկարագրեցին, արտագաղթի սարսափելի տեմպեր կարող էին լուծել այս տարիների ընթացքում։ Ի վերջո իրենք մասնակից են, ես չեմ կարծում, որ կարող էին, եւ ես այդ ցանկը, որ տեսնում եմ, չեմ տեսնում այդ ընդունակ մարդկանց, ովքեր որ իսկապես բարեփոխիչներ են, այնտեղ մի քանի անգամ տարբեր ճամբարներ փոխած մարդիկ են, երիտասարդներ, ինչ որ անհասկանալի, մարտի 1-ի մեջ ուղակի պատասխանատվություն ունեցող Վարդան Օսկանյան, ես դրա բանն եմ ուզում հասկանալ, թարմության նշանը որտեղ է։ Նու այդ սլոգանները կամ այդ փոփոխությունը դերային զուտ ձևական խնդիր ունի մեծացնելու սեփական ներկայությունը խորհրդարանում, իսկ ես ձեզ հետ համաձայն եմ, որ դա ազնիվ ընդվզումը չի, որտեղ իսկապես կարող էին այս տարիների ընթացքում այդ հարցերը ընդվզել, չհամաձայնել դուրս գալ, օրինակ եթե մյուս կողմից էլ չկա իրական պատվիրատուն ու հանձնառությամբ մարդը, որը կպահանջի, այսինքն մենք խոսում ենք տարբեր փոքր սրճարաններում եւ նոր Հայաստանը դեռ ձևավորման փուլում է, այսինքն երիտասարդ հասարակությունը սպասում է հիմա տարբեր քաղաքական ուժերից փող, որ կբերեն իրենց փողերը գտան, կգնան կընտրեն, հիմա պատվիրատուն չի ձևավորվելու, որովհետեւ նաեւ Հայաստանի քաղաքական ուժերը այդ պատվերը ոնց որ թե չեն էլ ուզում առարկայացնեն։ Հայաստանի հիմնական ընդդիմադիր քաղաքական ուրեմն դաշտը, որը պիտի լիներ քաղաքական օրակարգի հիմնական ձևավորողը, քաշվել է մի կողմ եւ հարթակը տրամադրել իշխանական երկու հիմնական ուրեմն խոշորներին, որոնք այն ինտրիգների հաշվին հասարակությանը զբաղված են պահում, մի կողմ թողնելով այն կենսական խնդիրները, որոնք պիտի լիներ ընդդիմության տիրույթում քննարկվող ու բարձրացվող խնդիր պետք է։ Հիմնական ընդդիմադիր մեծամասնական ընդդիմադիր գաղափարների հայտ ներկայացրած եւ մեծամասնություն հավաքած ուժերը ստեյցան հենվում էին մեր ընդրազանգվածի սոցիալ-տնտեսական դժգոհությունների վրա, դրանք չեմ կարծում, որ այն տրանսֆորմացիան են քաղաքացու տեսանկյունից, որը պատկերացնում է ինչ է նշանակում նոր Հայաստան, որտեղ ինքը պատվիրատու է, այսինքն ինքը մասնակցում է process-ներին։ Մենք անընդհատ ստիպված ենք եղել այս ամբողջ ընթացքում անկախացումից հետո գործ ունենալ մեր համակարգախացիների հետ, ովքեր պատկերացնում են, որ իշխանությունը իրենց փոխարեն ինչ-որ բաներ կանի, այսինքն առանց մասնակցելու քաղաքացիական process-ներին հանրային կյանքին ես սպասել եմ, որ իմ պետական այրերը իմ խնդիրները լուծեն։ Այդպես չի լինում։ Եվ այն երկրները, որոնք անընդհատ այդ մշտարթուն վիճակից դուրս են եկել, երբ դուրս են եկել, ստացել են իշխանության հզոր հակահարվածը, նրանով որ իշխանական բյուրոկրատական ապարատը մեծացել է, օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգներում 2001 թվականի հայտնի դեպքերից հետո մարդիկ օրինակ նահանջեցին վախից, որ կա այսպիսի նոր անվտանգության իրականություն կա, ցեփական քաղաքացիական ազատությունները համաձայնեցին հանձնել հոժարական։ Եվ հիմա եթե նայեք, այնտեղ բյուրոկրատիան շատ ավելի մեծ, դոմինանտ, տոտալացնող ազդեցություն ունի հասարակության վրա։ Հիմա իրենք այդ հետընթացի մեջ են, մենք դեռ առաջընթացի մեջ ենք, մենք պիտի առաջընթացի խնդիրը լուծենք։ Այսինքն մեր ընդդիմությունը ստեյցիան գաղափարական առումով սևդոնդիմություն էր, այնպես ինչպես նաև իշխանությունը։ Մենք նախ պիտի կարողանանք լուծել իսկապես քաղաքացիական դաշտի ձևավորման եւ արդար ընտրությունների հրամայականը հաստատուն դարձնենք եւ քաղաքացիական խնդիր կայսօրվա
նախ կռիվը գաղափարական չի։ Այսինքն ես կարող եմ սոցիալ-դեմոկրատ լինել եւ ես սոցիալ-դեմոկրատ եմ եւ ինձ չպիտի հետաքրքրի ազատականի գաղափարի տարբերությունը այս պահին օրինակ բանավիճելու տեսանկյունից։ Ընդհանուր առումով հետաքրքրում է, բայց ինձ ավելի շատ պիտի հետաքրքրի քաղաքացիներ, քաղաքացիական իրականություն ձևավորելու քաղաքականությունը եւ պատրաստակամությունը եւ դրանով պիտի լինի գործակցական եւ որեւէ ուժի մոտ այդ ցանկությունը չեմ տեսել, որովհետեւ քաղաքական շատ գործիչներ նաեւ խանդով են վերաբերում քաղաքացիական հասարակության դրսևորումներին, ակտիվությանը եւ նաեւ վտանգ են տեսնում այդտեղ։ Շատ ափսոսում եմ, որովհետեւ դա հենց հիմնական են հնարանը կլինի որևէ քաղաքական ուժի, որը կկարողանա ճիշտ գործառնել այս բոլոր խնդիրները, որ մենք այս ցանկերի շուրջ տեսանք, օրինակ երբ որ լրատվամիջոցներում մարդիկ քննարկում են սեփական նեղացած կեցվածքը, 250 հոգանոց ցանկեր, այս ամենը խոսում է նրա մասին, որ մենք չունենք ամբողջական process, որտեղ քաղաքացին միշտ մասնակցում է process-ին քաղաքական, որպիսի քաղաքական կուսակցություններն էլ կարողանան իր բովանդակությունները, որ ինքը առաջարկում է որպես լուծում, դրանց ձևը տան, ձևակերպ ում ստրատեգիական տան եւ դրանով իսկ խորհրդարանական աշխատանքը իմաստ կունենա, իմաստակիր գործառույթ կունենա։ Մենք հիմա չունենք դասական խորհրդարանական աշխատանք եւ օրինակ ինձ համար դաշնակցության կարգախոսը խոսում է հենց հուշում է դրա մասին եւ ասում է դրա մասին, որ այսօր եւ այս խորհրդարանի, այս խորհրդարանական ընտրությունների համար ամենակարևորը լինելու է հենց դա, այսինքն ազատ քաղաքացին, ազատությունը միայն հնարավոր է արդարության շուրջ։ Երբ ես կարողանում եմ ճանաչել ձեր միտքը, ես կարողանում եմ դա հասկանալ եւ դրա շուրջ պատրաստ եմ բանավիճել ոչ թե հաղթելու, հանուն հաղթանակի, այլ հանուն արդարության հաստատման, եւ այդտեղ երբ որ ես պատրաստ եմ այդ արդարությունը հաստատել ձեզ հետ միասին, եւ այդտեղ կարող եսի միտքը կորցնեմ, ես ձեզ հետ դաշնակցում եմ, սոցիալական համերաշխության մասին ենք խոսում, այդ տեսակի քաղաքական գործիչը չեմ կարողանում որ խանդով կմոտենա, ասենք Մաշտոցի պուրակում երիտասարդների ակցիաներին, թեղուտի դեմ պայքարին։ Այլապես այդ քաղաքական գործիչները որտեղ էին օրինակ այս ամբողջ ընթացքում Մաշտոցի պուրակի պաշտպանների, այո, նրանք այսպես նաև կարծես թե բացակայում էին, այնտեղ չէին եւ իրենց զորակցությունը գոնե նրանց մեծամասնությունը։ Ես կարծում եմ, ես անձնական կարծիքս եմ ասում, բայց կարծում եմ, որ խելամիտ բանկա չմասնակցելու էս բանի չքաղաքականացնելու, ինքը գործընթացը քաղաքական է, բայց եթե ժամանակից շուտ քաղաքականացվի տվյալ կուսակցության օրակարգից, ծրագրից, ից մոտեցումներից ելնելով շատ բաներ կպչանան, որտեվ այդ խմբերը հիմա իրականության մեջ իրավունքի ձևակերպում են անում եւ բովանդակությունն են լցնում։ Ոչ թե ասում են ես ունեմ իրավունք, այլ ցույց են տալիս, թե ես ինչպես ունեմ այդ իրավունքս եւ ինչպես եմ իրացնելու իմ իրավունքը եւ ինչն եմ համարում իրավունքի եզրը, ոնց եմ ես հասկանում հանրային շահը, որտեվ երբ որ ժամանակի շուտ օրենս դրվեց այդ հանրային շահը, ոչ մեկ չէր պատկերացնում ինչեր, ու դա մնաց դատարկ խոսք, կաղապար, որի տակ պարզվեց, որ հյուսիսային պողոտան, որտեղ այսօր մեծահարուստը կարող է բնակարան գնել, հանրային շահեր, ես դրա հանրային շահը չեմ տեսնում։ Հիմա այդ խմբերը փաստորեն շատ նուրբ բալանսի մեջ են, եւ եթե այդտեղ մտնի քաղաքական կուսակցությունը կամ իր փողով, կամ մասնավորապես այն դեպքում, որ դասական եւ մեծ ժառանգություն ունեցող կուսակցությունը ինքը իր ամբողջականության մեջ իրեն պատկերացնում է, կարող է այդ առումով արագ քաղաքականացնել եւ թույլ չտալ, որպիսի ճիշտ տրանսֆորմացվեն այդ շարժումներն ու շատանան, եւ նաեւ կարողանան ընդհանուր ճակատ ձևավորել, արդեն հասկանալ, թե ինչ է նշանակում իրավունք թեմատիկ առումով։ Ինձ համար օրինակ ակտիվ իրավունքը լեզվի առումով ինչքանով է փող կապակցված թեմատիկ առումով թեղուտում պայքարող մարդու հետ, դրանք բոլորը փոխկապակցված են։ Կարծում եմ այդտեղ իմաստ կա, բայց դրանք գալու են համագործակցության, չեն կարող դրանք չհամագործակցել, եւ այդ համագործակցությունները շատ տրամաբանական են լինելու։ Եվրոպայի հայ բարեկամները հարցում են անցկացրել եւ պարզել են, որ Հայաստանում եթե խորհրդարանական ընտրությունները տեղի ունենային այս կիրակի, առաջին տեղում կհայտնվեր Բարգավաճ Հայաստանը։ Իմ ունեցած տեղեկություններով Եվրոպայի հայ բարեկամների գրասենյակը Հայաստանի իշխանություններն են ֆինանսավորում Բրյուսելում, նրանք Եվրամիության հետ հնարավոր կապերն են ամրացնում Հայաստանի եւ այլն։
Այ ես ուզում հասկանալ ձեր դիտարկումներով այդպիսի հնարավորություն կա եւ արդյոք հնարավոր է տեսնում ընդհանրապես այդպիսի զարգացում, որ իշխանությունը ի վերջո պայմանավորվածությամբ այդպիսի կտրուկ օրինակ քայլերի գնա եւ զիջի օրինակ մեծամասնության ազգային ժողովում բարգավաճ Հայաստանին։ Իսկ կարծում սոցիալոգիական հարցումներին պետք է շատ զգուշ մոտենալ ու շատ գրագետ եւ այնտեղ ամբողջ միջավայրը նայել եւ գործիքակազմը ովքեր են արել։ Որ այս կազմակերպությունը ֆինանսավորվում է Հայաստանի իշխանությունների կողմից։ Արդեն եւ դա էլ այդ համատեքստը նույնպես հուշում եւ տեղեկատվություն է տալիս, որ չեմ կարծում, որ անաչար ոչինչ չկա, բայց այստեղ բավականին մեծ միջամտություն կա։ Ես մի բան անալոգիայով հիշեցի, երբ որ կարոտարալես ու դպրոցների դեմ պայքարը եւ կառավարությունը հարցում էր պատվիրել, որտեղ օրինակ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին տարական շատ բարձ հարցեր տալիս, դուք ցանկանում եք, որպեսզի ձեր երեխաները օտար, մոտավորապես այսպես էր, օտար լեզուներ իմանան, եւ բոլոր խելամիտ մարդիկ, որոնք հասկանում են ինչ կարեւոր բան գործառույթ ունի օտար լեզուն, ասել էին այո, հետո էլ բանթմկահարում էին, որ այ խնդրեմ սա ռադիկալ, ինչ որ մարգինալ, հետադիմական ուժեր են, որոնք չեն ուզում, որ մեր երեխաները օտար լեզով լեզվով հաղորդակցվեն։ Ես կարծում եմ, որ նաեւ պիտի հասկանանք ինչ հարցեր են տվել, ինչպես են տվել, եւ նաեւ ընտրությունների ձեր դիտարկմամբ ինչպեսի հնարավորություններ կան։ Այն որ բարգավաճ Հայաստանը ավելի շատ տեղեր կունենա այս անգամ, ենթադրաբար կդառնա իրականություն ամենայն հավանականությամբ, դրա նախադրյալները կան, կամ ակտիվություն։ Այսինքն դուք կարծում եք, որ 2007 թվականին, երբ Սերժ Սարգսյանը նախագահ չէր, բայց նրան հաջողվեց ապահովել այնքան ձայն, որ հանրապետականը կարողանա բացարձակ մեծամասնություն լինել, այն ժամանակ էլ կարծես թե այնքան քիչ չէր ստացել բարգավաճը, բավական պատկառելի մեծամասնություն էին նրանք եւս կարողացել ապահովել, բայց ամեն ինչ լուծվեց նախագահականում մեկ գիշերում եւ բաժանվեց ազգային ժողովը։ Հիմա երբ Սերժ Սարգսյանը արդեն նախագահ է եւ թմկահարում է հանրապետականը իր հերթին, որ 50+1 պետք է կարողանա ապահովել, բարգավաճն իր հերթին ընդհուպ խոսում են, որ բարգավաճի օրինակ 5-րդ համարում հայտնված Գուրգեն Արսենյանը պատրաստ է բռնցքամարտի նույնիսկ հարթակում այդ հաղթանակը ապահովել իր կուսակցության համար, իր խմբի համար։ Ինչպես եք գնահատում այս իրավիճակը։ Կարծում եմ քաղաքական կուսակցությունը, որ չի գրում ամբողջական իշխանության կամ ամբողջական ներկայության խորհրդարանում, բան շատ համեստ է եւ քաղաքական գործընթացը լավ չի պատկերացնում։ Նորմալ քաղաքական կուսակցության համար դա պետք է նորմալ լինի, մաքսիմալով հայտարարություն անել, եւ որովհետեւ ենթադրվում է, որ ամբողջական համակարգային փոփոխություն են պատկերացնում։ Եվ ինձ միայն հուշում են այդ ցանկերը, որոնք շատ ատիպիկ ու տարօրինակ են, որ այնտեղ process-ները առողջ չեն։ Քաղաքական կամքի առումով երկրում այդ վիճակը տեսնում եք, որ հնարավորություն կա այլևս նման հայտի արկայություն հավասարակշռությունը փոխելու։ Կարծում եմ ուրիշ բաներ կա լուրերից, որ կարող են խոսել այն մասին, որ իրավիճակը կփոխվի, այսինքն դինամիկ անհավասարակշռության մասին է խոսքը գնում։ Օրինակ, երբ որ հայտնի դեպքը վարորդների հետ, երթուղային տաքսիների վարորդների, եւ այնտեղ խոչընդոտել էին, ոստիկանությունը կարծեմ թույլ չէր տալիս, որ այս մարդիկ իրենց երթուղիներով կատարեն իրենց աշխատանքը, եւ Գագիկ Ծառուկյանը հարցը լուծեց, եւ այդպես էլի էին դեպքեր եղել, երբ որ Գագիկ Ծառուկյանը վարորդների դեպքում էր, կարծեմ արդեն տաքսիների եկավ եւ ասեց, որ ես հիմա օրենքը փոխել չեմ կարող։ Հետաքրքիր թիրախային խմբեր են ընտրում, օրինակ տաքսիները, որոնք որոնք բավականին մեծ ծածկույթ ունեն, բավականին մեծ եւ ասենք խոսում են, ունեն, գովազդում են, այսինքն տաքսին մեդիական միջոց է, որին մենք անտեսել ենք, եւ դա շատ ակտիվ, շատ մեծ կոնտակտ ու սփռում ունեցող մեդիական միջոց է ու գործիք, որի հետ արժի աշխատել, եւ փաստորեն հասկացել են եւ աշխատանքը տարել են, ես չեմ հարգում այդ մոտեցումը, բայց փաստորեն տարել են հին կոնստրուկտը վերարտադրելու ճանապարհով։ Եթե ես հաճախորդ եմ, ես չեմ հասկանում ինչ է նշանակում քաղաքացի լինել եւ ունենալ այդ իրավունքը, ես ինձ դրել եմ հպատակի դերում, օգտագործում են իմ հպատակի դերում լինելը, եւ դա շահարկելով ինձ ցույց են տալիս, որ կա ավելի լավ տեր, որին լավ կլինի, որին ես ծառա եմ, որի շահին ես ծառա եմ, այսինքն իմ հին այդ կոնստրուկտի մեջ ինձ դարձնում են նորից ստրուկ, եւ ես տրկության մեջ ընտրելու եմ չարյած փոքրագույնը, ով իմ խնդիրը ես պահին լուծեց, ես չեմ հասկանում ինչա նշանակում օրենք,
Ես դա չեմ տեսնում որպես քաղաքացի, որպես սուբյեկտ, որ մասնակցում աշխարհ ճանաչողությանը։ Օրենց դրել նշանակում է աշխարհը ճանաչել։ Ես դա չգիտեմ ինչ է, բնականաբար ես պիտի եմ տիրոջը ծառայեմ, որը օրինակ իմ օրվա հացը տրամադրեց, ինձ գումար տվեց, իմ խնդիրը լուծեց։ Լավ, ընդդիմության դաշտում ինչպիսի դիտարկումներ ունեք։ Հիմնական խաղացողները Հոհիդան, Ժառանգություն ազատ դեմոկրատներ, ՀԱԿ, որոնք բավական այսպես ներկայանալից անկերով արդեն հայտ են ներկայացրել այս ընտրություններում մասնակցել, համագործակցության եզր, նախընտրական շրջանում, հետընտրական փուլում և ընդհանրապես օրինակ չեք պատկերացնում, որ եթե ընդդիմությունը կարողանա պայմանավորվել ինչ-որ թվի շուրջ, որ եթե մենք ամբողջ Հայաստանում չկարողանանք ապահովել այս X թիվը, դրանից հետո ընդհանրապես մանդատները չվերցնելու օրինակ պայմանավորվածություն, այսպիսի եթե քաղաքական կուսակցությունը շարժում չի, ցարտարապետ շարժման դեպքում կոչ անել կամ ասել, որ ընտրությունները ոչինչ չեն փոխելու, շատ հասկանալի ու ընդունելի են, որտեղ դա շարժում է, բայց քաղաքական կուսակցությունը, որը վերցրել է մանդատ եւ հրաժարվում է, ինքը ջուրը լցնում է իշխանական ջրաղացին, որովհետև նույնիսկ լինելով փոքրամասնություն ներկայացված, որը չի կարողանու ոչինչ փոխել, կարելի է բազում խնդիրներ ու սեպեր խրել օրենսդրական աշխատանքում եւ դժվարացնել իշխանական մեքենայի դիմադրության չհանդիպող առաջընթացը։ Ես ենթադրում էի, որպես այդպես շատ սպեկուլատիվ, որ օրինակ հնարավոր կլինի, քանի որ ընդդիմություն օրինակ մի պահ կարողացավ մի ճակատով հանդես գալ եւ դեմ խոսել մեծամասնական կարգին եւ փորձել փոխել դա, օրենսդրությունը փոխել, հույս ունեի, որ կլինի համագործակցություն, երբ որ արդեն տապալվեց, փաստորեն մեծամասնությունը չգնաց դրան, համաձայնությունը չտվեց, այդ դեպքում արդեն շատ կոլեգիալ համաձայնություն կլիներ պայքարելու եւ ուժերը միավորելու, այսինքն մեկը մյուսի դեմ, նույն ընտրատեղամասում գործընթացը չավարտված ընդդիմությունը այլևս նույնիսկ եզր չտեսավ։ Հա, հիմա կարծում եմ, որ օրինակ Ռաֆի Հովանեսյանի առաջադրվել է նույն ընտրատեղամասում Նիկոլ Փաշինյանի դեմ, ինչ որ առումով փոխեց իրավիճակը, հետաքրքիր կլինի տեսնել, թե քանի այդպիսի դեպք Երևան կգա։ Եվ դրանից հետո արդեն կարելի կլինի խոսել, արդյոք ընդդիմությունը կկարողանա իր մեծամասնության մեջ օրինակ այդպիսի ջենտլմենական համաձայնության գալ եւ փորձել ընդհանրական ճակատով պահել մեծամասնական տեղերը, թույլ չտալ, որ օրինակ 1000 ներողություն, բայց հետաքրքիր է, որ համամասնականի շուրջ այդ համագործակցությունը, այդ անհրաժեշտությունը միասնական ճակատով հանդես գալու առաջացավ, բայց մեծամասնականի դեպքում չեղավ ընդդիմության մեջ, մանը չէ, կամքը չեղավ, որ ամեն ընտրատարածքում անցողիկ մի հոգի ունենալ ու ամեն ինչ անել, որպեսզի այդ հոգին հնարավոր լինի անցկացնել։ Հետաքրքիր կլինի, բայց տեսնել զարգացումները, զարգացումները, որտեղ կան դրան ենթակառուցվածքները, կան, ասենք, կան շարժումներ, քվեն ուժի շարժումը կա, կան տարբեր խմբեր են ստեղծվում քաղաքացիական, որոնք ուղղակի ամեն ինչից զատ դիտարկելու են այս ընտրական գործընթացը, վստահ են, որ այս տեխնոլոգիական process-ները, որ տեխնոլոգիական միջոցները նոր կան, հնարավորություն են տալիս համագործակցելու, այդ համագործակցությունը ինքստինքյան վստահ կբյուրեղանա, եւ դա այդ ամեն ինչը կարելի է դեռ օգտագործել, որպիսի օրինակ իսկապես իրավիճակ փոխվի։ Այստեղ այդքան գաղափարն է, չէ՞, դրական եւ բացասական կողմերը, խնդրում եմ ինձ նկարել։ Ահա, բացական կողմերը, կարծում եմ, այդ անվերապահ վստահությունը եւ հավատը դեպի նոր տեխնոլոգիաները, որոնք արդեն որպես քաղաքական գործիքներ սկսում են կիրառվել նաև mainstream հեռուստատեսային մեդիայի կողմից, որպիսի նենգափոխվի իրականությունը եւ մանիպուլյացվի քաղաքական հանրային կարծիքը, օրինակ օգտագործելով մոդեռն միջոցներ, բայց խոսել հին կոնստրուկտներով, որը քաղաքացուն ստիպում է, որ ինքը ավելի արժանահավատ համարի այդ տեղեկատվական միջոցը, մյուսը, որ օրինակ web կայքից տարածվող տեղեկատվությունը, այդպիսի բան եղավ օրինակ հայ հեղափոխական դաշնակցության ցանկերի շուրջ, երբ որ հարց չտվեցին, ինչքանով հավաստի տեղեկատվություն է տվել այդ լրատվամիջոցը, որտեղ ինքը web կայքով էլեկտրոնային մոդեռն լրատվամիջոց է համարվում, ինչտեղ կարծում եմ, որ ասենք թղթայինի դեպքում հարցերը ավելի շատ կլինեն, բայց էլեկտրոնայինի դեպքում արդեն շատ ավելի արժան
ամենահավատ տեղեկատվություն է համարվում, քանի որ արդեն անցյալից ունենք նախադեպեր, երբ էլեկտրոնային լրատվամիջոցներ շատ ավելի բարձրորակ են, բայց դեռ այդ վտանգները կան, որը քաղաքական համակարգը կկարողանա եւ արդեն օգտագործում է, այսինքն ինքը կարողանում է իր ուզած մեսիջները այդ նոր ձևի մեջ փաթեթավորել եւ շրջանառության մեջ դնել, դրանք շատ հետաքրքիր են եւ մարդիկ պիտի կարողանան կարդալ եւ ֆիլտրել, անպայման հարցը տալ, ինչու է տեղեկատվությունը շրջանառվեց ցանկացած, եւ ամենակարևորը, որ լրագրողները իրանք պիտի կարողանան հարց տալ, որտեղ իրանք կարող են բանի տեղեկատվության տարածող դառնալ առանց հասկանալու, որ անում են մի գործառույթ, որտեղ իրանք սուբյեկտ չեն։ Շատ լավ, շատ շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Ես լեահույս եմ, որ առաջիկա արդեն բուն քարոզարշավի ընթացքում մենք ավելի հետաքրքիր զարգացումներ իրականացեցը կլինենք, եւ իսկապես իմ տպավորությամբ մենք նոր խորհրդարանում նոր իսկապես օրակներ ենք ունենալու, գոնե ունենալու ենք լուրջ այլընտրանքային գաղափարներ, իդեաներ, որոնք ամենակենսականն են մեր օրերում, եւ իշխանությունը այս դեպքում իսկապես ստիպված է լինելու աշխատել, համոզել հանրությանը, որովհետեւ այդ ռեսուրսները, դիմադիր, որոնք անպայման տեղ են գտնելու հասկային ժողովում, ես կարծում եմ, ուղղակի այլ հնարավորություն չեն ընձեռելու իշխանությանը, եւ այդ առումով իսկապես հետաքրքիր է, եւ հետաքրքիր է լինելու հենց առաջին օրվանից քարոզարշավի տեսնել, թե խոստումները ինչ որակի կլինեն, եւ բնականաբար գործի մեջ դրանք ինչ դրսեւորում կստանան։ Այստեղ ներքին ֆիլտրումներ են գնալու, այսինքն կուսակցությունները սկսելու են բյուրեղանալ, եւ նրանք, ովքեր այս բյուրեղացման ընթացքին չդիմանան, քաղաքական խաղից դուրս կգան ուղղակի։ Այսինքն այդ մինուսը պլյուսից զատելու, որոմի եւ ծորենի խնդիրը կա, այստեղ գաղափարական խնդիր չկա։ Ովքեր քաղաքական տեսակ չեն, քաղաքական խաղը չեն հասկանում, ստրատեգներ չեն, այսինքն որ ասում են պրոֆեսիոնալ խորհրդարան, պրոֆեսիոնալ խորհրդարանը չի նշանակում կրթված իրավաբան կամ կրթված, չգիտեմ, ասենք քաղաքագետ, չէ, դա չի, այդ այն մակարդակն է, որտեղ մարդիկ արդեն իրենց մասնագիտություններում դարձել են պրոֆեսիոնալներ, շատ ուժեղ խորքային գիտելիք ունեն այդ ոլորտում, այն աշխանի, որ կարողանում են ձևական աբստրահված դրամաբանությամբ ստրատեգիական լուծումներ առաջարկել բովանդակային քաղաքացիական պահանջներին։ Բոլոր նրանք, ովքեր մինչ այս օր հավակնություն են ունեցել եւ տարբեր կուսակցություններում քիչ կամ շատ քանակով այդ հավակնորդները եղել են, դրանք, ովքեր այս մրցավազքին չդիմացան, իրենց կուսակցություններում ֆիլտրվելու են ու դուրս կան, որը կարծում եմ դրանից ամբողջ բոլորս շահելու են։ Ես կարծում եմ, որ այդ ֆիլտրացիային մենք արդեն ինչ որ առումով ականատես եղանք, եւ առաջիկայում եւս կարծում եմ, որ այդ գործընթացները սպասեցնել չեն տա։ Օրինակ, չնայած ես իմ անձնական կարծիք ունեմ, բայց նույն հանրապետականի ցանկի 15-16-17-ը շատ հետաքրքիր երամիասնություն է, որը շատ տարբեր բաներ է առաջարկում, որ շատ տարբեր բաներ են լինելու, ասենք օրինակ խուլու համար տեսակին զուգահեռ խորհրդարան կգա հայերեն լավ խոսող տեսակ, որը կկարողանա հոտաբաշ մտքեր ասել, դրան զուգահեռ կլիներ մարդիկ, որոնք ունեն ստրատեգիական մտածողություն, ու շատ հետաքրքիր համադրություններ են լինելու, որոնք կոնտրաստ են ցույց տալու, արվեստի ամբողջ ուժը հենց նա է, որ ինքը կոնտրաստ է ցույց տալու, եւ քաղաքականությունը ինքը արվեստ է, եւ կարծում եմ, որ այդ արվեստի բաները սկսելու են երևալ։ Այն տախտկությունը, որ կար, երբ որ պատգամավորը խոսում էր եւ փորձում էին խուփով բերանը փակել, պատգամավոր լինելով աստիճանաբար կվերանա այն խուփով փակողը, իր ցանկությունները կսկսի զսպել, հետո մյուս անգամ կհասկանա, որ ինքը խորհրդարանում անելիք չունի։ Շնորհակալություն։ Իմ հյուրներ քաղաքագետ Նվարդ Մանասյանը, մնացեք բարով, կհանդիպենք։